Լսեք, աուսարսապ չկասում այդ մարդ, ես առանց որևիցե մեկի մտել եմ այդ մարդկանց տուն, իրանք ինձ սուրճ են առաջարկել, ընկերություն են կանում, հիմա հերիքա նախանձությամբ վերաբերվեք, դուք նախանձում եք մարդկանց հետ իմ շփվելու ունակությանը, վերջ, ասեցի, մարդկանց հետ շփվելու ունակությանը, ասեցի, ինչի պտի, եթե չէ դուք անվտանգություն մեր երկրի իրավապահ համակարգը ձեր բոլորի անվտանգությունն է, մեր ոստիկանները, մեր պարեկները, մեր ԱԱԾ-ի աշխատակիցները ձեր բոլորի անվտանգությունն է, ձեր լեզվամտածելակերպը փոխեք, դուրս եկեք այն տրամաբանության մեջ Սերժի Վաչիկը, չգիտեմ ես ինչի Պեչիկը, Մուչիկը, Ֆուչիկը, իրանց բաները դուրս եկեք այդ լեզվամտածելակերպը, ձեզանից դուք լրագրող եք, հələ մի հատ իմ անվտանգության աշխատակիցներից մեկի անունը բարձրաձայնեք, հենց հիմա, ուղիղ եթերում ենք, վարչապետի անվտանգության ղեկավարի անունը ի՞նչ է, ի՞նչ ասեք է, բա անվտանգությունից եք, մեկինը, հա, ավելի լավ, մեկինը ասեք, կարող մեկ ասեք, ձեր անունը ասեք, չէ, պետք չի ասել, հետո ես ուզում եմ հասկանամ, դուք որոշել եք ինչ-որ մեկին սպանեք, ինչ-որ մեկին մահափորձ անեք, այն մարդիկ, ովքեր որ խոսում են Հայաստանի Հանրապետության, երբ որ ձեզ պետք է, դուք Հայաստանի Հանրապետության երկրորդ պաշտոնյան եք, բա դուք, այո, Հայաստանի Հանրապետության երկրորդ պաշտոնյան, առաջին պաշտոնյան, երրորդ պաշտոնյան ու էլի շատ պաշտոնյաներ պետք է ունենան անվտանգության աշխատակիցներ։ Փորձում են ինչ-որ լրագրողներ նույնիսկ կան, իրենց լրագրող գողական բազարի մեջ են ինձ փորձում են, բա որ մի օր, ինչ բա որ մի օր, ես իմ արձակուրդի ժամանակ նստում եմ ինքնաթիռ մենակով գնում եմ ինչ-որ տեղ հանգստանում, հայերի հետ շփվում, բա որ մի օր ես այդ բազարների մեջ, կներեք որ սենց եմ ասում, ինձ մի ներքաշեք։ Հայաստանի Հանրապետությունում մի ազգային ժողովի նախագահ սպանվել է, գնդակահարվել է լրագրողների բեյջ ունեցող մարդկանց կողմից, մի ազգային ժողովի նախագահին փորձել են սպանել, չի մահացել, եկել ասում եք դուք անվտանգության հա երկուսը, ուզում հասկանամ, ժամանակ չեն սպանել, ում չեն սպանել, երբևից եմ ենք խոսացել ենք, ասացից հետո ոտքով շրջում էիք քաղաքում, բայց օրեք հա դա այդ օրեք հիմա որ ասվեք սպանվել է, բայց այն ժամանակ էլ էր սպանված, ոտքով շրջում էիք, օրեք հա դա աշխարհում կա երկիր, Լուսինե ջան, ես կարողանում եմ, բայց ես դա չեմ անում, որտեղ գոյություն ունի օրենք, Հովիկ Աբրահամյանը, Արա Բաբլոյանը, Արտուր Բաղդասարյանը, Օղորմածիկ Գալուս Սահակյանը, որևիցե ազգային ժողովի նախագահ եղել է, որ անվտանգության բան չի ունեցել, Ռոբերտ Քոչարյանը նախագահ չի կամ Սերժ Սարգսյանը նախագահ չի, կարողանում է շրջի, մենք ստեղ պատգամավորներ ունենք, որոնք բերում են իրանց օգնականներին, գրանցում են, իրանց ախրանիկներին գրանցում են որպես օգնական, որպեսզի ազգային ժողովի շենքում շրջեն, եկել եք Հայաստանի Հանրապետության, դուք երկրորդ պաշտոնյան եք, անվտանգ, բա պետք է ունենամ, բա ինչ պետք է անեմ, բա հակառակորդ երկիր գոյություն ունի, եւ ավելի լավա չխոսես, ես քո հարցին պատասխանել եմ, ես քո հարցին արդեն պատասխանել եմ, կարելի է նաեւ աղջիկ, հայ չանենք, ձեր խմբագիրն էլ իր աղջկան լրանցում է որպես լրագրող, դրա մեջ վատ բան կա,